उसमें खाया था पुलिस और बाबू जी का रहता है पानी मैं कहा नहीं लेकिन हम मैंने सो आप कौन जा कौन तो हैं आप हाय हज़रा आम कोतरू नाम मैं का मेरू साथ आने लगे कि उसमें धावा आप धावा शान फिश्तामी सखार में ले मैं का सागिन हाँखते लूँ हाँखते लूँ सागिन तेरे खंगर दुखा तब चलेक सागते वोच मैं माहित चुवाखी वाखेत से तुर्की तेरा मौत बिलू महा महा मिया बोलो इस बार कब चुन वर्तन वाट पुचोरी अश्खारें क्या क्या तकलोर वेस्ट अश्खारी चरना उलें तकलोर լացով աշխարհ ենք ալի, լացով աշխարհի ծերանամ։ Երանի նրան, ով ծնվում է մարդ, ապրեմ մարդ, ես աշխարհի ծերանամ որպես մարդ, ու նա հետևից չեն ասում գրբագյոր լինա։ Որևէտեւ իր հայրենիքը ծախել է, այդ դավաճանի պիտակը չեն կախիլու նրա սերունդին ու նրա հիշատակի հետևից։ Ավեսուր փողոց էսա մինաս երցի, այսուր փողին հայելի թե թուր։ Մեկը անիծվելու է։ Այդ ով որ այդ տարակել է, դա հենց էդի մեն չի բարի, Աստված է անիծում։ Պիտի մերի, անիծվելու է Սուրբ փողին, ով որ մոտեցավ։ Արունով ցուրք է։ Աստված շահասնի մենք ենք անելու։ Ես ո՞ տարակել է Աստված է լատենում, մենա ով մինը հարմա։ Թողի սերունդ է։ Անձեռնամատ մինալությունը տեսախցիկների առաջ եմ ասամ։ Կոչխը դրակով դիմում եմ իմ մարտական ընկերներին։ Այն տղեկին իմ սպայական կազմին, այն հզոր տղեկին, ովքեր Արցախյան 44 օրյային, առաջ Արցախյան պատերազմին, իրաց կանքերին զոհասեղանին, կոչ խնդրանքով դիմում եմ ձեզ, դուս եկեք իմ մարտական մահապարտ ընկերնի, դուս եկեք տերը կախենք ես հողի, ես չունեմ թուրքին տալու ոչինչ, եթե մարդ կլի, որ ինձ կգնադատի ու ինձ կներկայացնի որպես հրահանող, կամ ըստեղ մանիպուլացիանող, որ մարդկանց մեջ ինչ-որ բանա հրահարամ, կամ կոչերանամ, չարե չարտող սխալվի։ Ես ստեղ խոսում եմ հանուն Հայաստանի գոյատևիլու, հանուն Հայաստանի ապագայի, իմ մարդական ընկերներ, կրկին անգամ խնդրեմ եմ ձեզ, եկեք թիկունք կաղնեցեք, այն արինք ինչ-որ արեցինք, դրա կրկնապատիկը անենք ես հողի մար, ու կկա այդ օրը, կկա այդ օրը, այդ օրը հեռու չի, եթե ամբողջ աշխարհը, ինչպես Հրանտ Մաթևոսյան դեր ասում, գերեզմանի վերացի, վերջի ծաղիկ տնողը հայնալինու, ու այդ օրը հեռու չի։ Լավ կարգախոսը, չէ ունեցե, ով մերնի վատ մարդա, ես մերնողը չեմ։ Անդե ոչ մեկը առաջնագծում չի քմբեռնելու, դեռ քնել աշխատը չենք մերնելու, ինչը մերուսը չի։ Դու կարող ես շատ հերոս տղա, բայց եթե դու չունես հերոս հրամանատար, դու պարտված ես, այսօրվա հրամանատարների շատերը զինվորի ղարկում են մահվան իրանք մնում թիկունքամ, արջուկ եղավ են, ինչը որ եղավ, դրա բառապացույց եղավ է, ոյդե ոչ մեկ իր ատեղում չէ։ Այդ դա հրամանատարներ չեն, դա պատերազմը, դա սարկություն ու դա հայրենիքը չգիտեն ինչա։ Որ իմանան չեն ուղար։ Դրանք բոլոր ծծված մարդիկ են, դրանք օկտրակեր։ Դրանք արդեն մուսուլմանական բանը ստացել են։ Իրանք էլ են արդեն այդ պիտակն իրանք ճակատից կախած։ Ինչ թուրքա որ մինա հանի։ Այո, ինքը թուրք։ Պատպական մեր հողերն են, հանողները թուրք են։ Ո՞վ է պատմությունը ուզում ուրանա, թուրքից էլ բետարա։ Ո՞ս կարան ուրանա։ Էս մեր պատպական հողերն է, վերջ։ Ու Սուրբ հողեր են։ Արունով վերցացորը հողեր են։ Իմ պապատան տները կարտում են, ոչ կան մորանան պատվոցով։ Եթե չի լինում պավուշը, թոքցրի Հայաստանը, ապերը ծոյնա հետ պանդեմ ասում պավուներ են։ Ասում եմ, որ կես հովին կոտրի, Երևանը Մարիան գետեր դիկալ, ես Դավիթը չեմ լիլ, եթե ես ասացի իրկատարճանը։ Çeviri ve
Ամեն մինի վրա մեկը տարածի, ամեն մի հատի։ Թուրքի մա դրած մինը հանում ա, հստակ բարյոտան ասը հատար։ Այս կորի։ Մին հանում ռա տարած է, հստակի ուր է։ Ատես լավ աղպեներ են կործրեսան, խանինգեր են կործրեն։ Հանուն հայուն մեր է խիտի մա տաղան են։ Ատես սահման մտրողը մեջքի վրա։ Շամը կեմը միջը դրածը չի մար մարը։ Համսեն ու ամտան մեջքի վրա Արա զրեխ է հոգեկան հիմար է, իմար է աթել հոգեկան հիմար է։ Ինչի դես խենք ասում, ասում ենք ունի հայազգը, լսի, մեր կողքին կա, մեզ տոգում է։ Հանգարան պարասը չվար, հանցում կզարիր հասը մեզ ասրը պարասը։ Հանին են ասատա, մենք ենք է չենք ահատակա, մենք ասեն, որ մեր հայ